Սակայն, լիազորական ռեֆորմը որպեսի իր պատկանող սեփականությունը գրավադրելու աշխատացանը գրավադրելու Պակիստանը կոնդա չի նշանակում, որ աշխատացանին նվեր են տվել, այսինքն պատճառ պատրաստվում է. Այսինքն պետք է աշխատացանը չեմ ուզում կրկնել, հայրապետյանը բազմիցս նշել, որ ինչու է գրավադրվել, որ Էկոնոմիկայի նախարարությունը փորձությունը ունեն ինքը հայտարարել է մեզ ունեմ, մեն ունեմ, եւ այլ ես կգրեմ Ադամանի հումքը ոսկի, հումքով կողող եմ ամբողջ Հայաստանը բոլոր ադամանդակորձներով կաշխատեն կզբաղեն եւ այլ բաժանորդությանը դա նպատակ է, դրա համար է դարբատել։ Ես չեմ ուզում խորանալ, քանի որ աշխատությունը դեռ ծուցմունք չի տվել։ Որքան երբ ծուսումն կա, մենք դատական կողմից արդյոք հանգեր ունեցել է, արդյոք այդ բարքը անհրաժեշտ է ռեգուլյան թեմի, չեմ ուզում բաթի կողմը, քանի որ մինչև հիմա նա ծուսում չի տվել։ Դա է դատական կողմից դատականությամբ չնախատեսական ուղղը փոխվել, այսինքն լիազորագրել տարբեր նպատակներ նպատակային, ոչ թե նվիրատվություններ, եթե նվիրել լիներ, ուրեմն ոչ թե նման լիազորագրել, կամ Նորարարական միանգամից նվիրատվության պայմանագիր կընկերի։ Բայց անում չի, աշխատության հայրապետյան աշխատության չի ճանաչել, Դավիթ Ղարաբյանը չի ճանաչել, Վահան Հայրապետյանը չի ճանաչել աշխատությանը, որպես ինչ պիտի 100 միլիոնանոց գույքը նվիրեին աշխատին, տային աշխատին, այսինքն նպատակ է եղել։ Եվ նպատակն այն է եղել, որ այսօր աշխատությանը նստած անբաստանային աթորին, Ես հավատացում եմ, որ հավատացումը գործել, հավատացում եմ, բայց ամեն ինչը արել, հա, հետեւաբար այսօր պատահել է նստած դիվանին դարձել ամբասանյանը համարում։ Իսկ ինչ նոմա քաղաքացիական իրավական հարաբերությունների, ինչ քաղաքացիական իրավական հարաբերությունների, երբ որ նախագահության հիմնավորել է նախագահից կատարված հավատացումը եւ այս ժամանակ դատականությամբ դերս դա հարաբերություն հիմնավորում։